UEFA-ի Չեմպիոնների լիգայում կայացան 1-8 եզրափակիչ փուլի հերթական երկու խաղերը։ Գերմանիայի չեմպիոն Մյունխենի Բավարիան իր հարկի տակ ընդունեց Լոնդոնի Արսենալին և ջարջախեց 5-1 հաշվով։ Տանտերերի կազմում դուբլի հեղինակ դարձավ Տիագո Ալկանտարան։ Օրվա երկրորդ խաղը Մադրիդի Ռեալը սեփական դաշտում ընդունեց Նապոլիին։ Դաշտի տերերը չնայած առաջինը գոլ բաց թողեցին, սակայն հետո 3 անգամ գրավեցին հյուրերի դարպասը և վստահ հաղթանակ տարան 3-1։ Ռեալի հարձակվող Քարիմ Բենզեման 51-րդ գոլը խփեց Չեմպիոնների լիգայում և դարձավ լավագույն ռմբարկուն ֆրանսիացի խաղացողների մեջ։ Այս թիմերի պատասխան հանդիպումները տեղի կունենան մարտի 7-ին։ Հարավային Ամերիկայում մեկնարկել է ֆուտբոլի Լիբերտադորեսի գավաթի խաղարկությունը, որին մասնակցում են մրցամաքի ուժեղագույն ակումբները։ Որակավորման երրորդ փուլի առաջին խաղը բրազիլական Բոտաֆոգոն իր հարկի տակ 1-0 հաշվով հաղթեց Օլիմպիային։ Միակ գնդակը խփեց Ռոդրիգո Պիմպաոն։ Պատասխան խաղը տեղի կունենա փետրվարի 23-ին Պարագվայի մայրաքաղաք Անսունսիոնում։ Օման Տուր բազմօրյա հեծանվասկում կայացավ երկրորդ մրցափուլը։ Ալ Բուստան Նախլ քաղաքների միջև ընկած 145 կիլոմետր մրցատարածությունը բոլորից արագ անցավ բելգիացի հեծանվորդ Բեն Հերմանսը։ Նրանից երկու վարկյանով հետ մնացին պորտուգալացի Ռուի Կոշտան և դանիացի Յակոբ Ֆուլսոնը։ Ընդհանուր հաշվարկով հեծանվավազքը գլխավորում է նույն Բեն Հերմանսը։